Երբ տերը տեսավ, որ իր սիրելի երկիր կտավում բազում երանգներ, նաև սևն է իշխում, իր սուրբ հոգու քամիով առանձնացրեց իր արյամբ մաքրագործված բոլոր ծաղիկներին, բերելով նախկին Եդեմ պարտեզի տարածք, Արարատ լեռան ստորոտ դարձած կտավի կենտրոն, իր աչքի առաջ, ու նախկին Եդեմը Հայաստան երկիր կոչեց։ Բազում դարերում երկիրն այս նորովի կերտված կանգուն մնաց, քանզի արքան Արարիչ այն շատ էր սիրում, բայց երկիր բնանկարի մյուս բնակիչները շատ նախանձեցին Հայաստան կոչված հրաշք պարտեզի բնակիչներին, իրենք այնտեղ ապրել ուզեցին, միաբանվեցին, դավեր նյութեցին, Հայաստան երկիրն ավերել որոշեցին, կյանքով լի ծաղկին մայր հողից պոկել ուզեցին, գեթ մի ծաղիկ թողնել որոշեցին, գեթ մի նմուշ, այն էլ առանց կյանք, որպես օրինակ թողնել ուզեցին։ Ահա և վրա հասավ գորշ գիշերը հայոց աշխարհում, գորշ ծաղիկները սև գիշերով Հայաստան հասան, քաոս սկսվեց չքնաղ պարտեզում, կոկոն ու ծիլեր ծաղիկ ու սերմեր բազում, ոտնատակ արվեցին, կոտրեցին գլուխը հայ կարմիր վարդի, սրի մատնվեց մի ողջ պատմություն կերտված սիրով, հույսով, հավատով։ Երբ Լուսինը հանկարծ հայացքը ժպտախոս դեպ ներքև հառեց, սառեց ժպիտը դեղին լուսնի ու անմիջապես փակեց երեսը, որ էլ չտեսնի դաժան տեսարանն անբացատրելի։ Երկիրն ամպերով պատվեց, ամպերը երբ տեսան բղավեցին, ճաքեցին ու լուռ արտասվեցին, արցունքներն ամպերի երբ տեսան սարսափ ապրեցին, օդում սառեցին ու սառույց դարձան։ Բացվեց արնոտ առավոտը հայոց երկրի, արևը դուրս եկավ սարերի ետևից, երբ ահա սարսուռ տեսարանը նա տեսավ, վախից քարացավ, իրեն կորցրած նորից ետ գնաց, լուսին ու արև իրար խառնվեց խավարում եղավ, գարունը հայ պարտեզի արնոտ ձմեռ դարձավ, ողջ տիեզերքը, ողջ թագավորությունը սիրո արքայի սարսուռ ապրեց, սիրո թագավորը ողբագին լացեց, այն ահա սարսուռ դաժան պատկերից, որ չէր տեսել մինչ օրս ողջ տիեզերքն անգամ, սիրո հույսի հավատի հոգով կերտած սեր կտավը դարձել էր արցունք, լաց, ողբերգություն մի ողջ մարդկության, փչեց ուրբ հոգու քամին, արմատախիլ հարված ծաղիկներին հեռուներ տարավ, հեռու ու օտար ուրիշ երկրներ, հայ ծաղիկն անգամ կոտրված նորից վերածնվեց, արմատներ գցեց օտար հողում ու նորից ապրեց հայ հոգով լցված։ Երբ լացեց արքան, թափվեցին արցունքները ուղիղ կտավին առնաշաղախ ու անկյանք, արցունքի կաթիլները երբ հողին ընկան, նոր սերմեր դարձան, նոր մի ծիլ աճեց մի բուռ հայ երկրի, սրտում նոր ծաղկի սև էր, սրտում նոր ծաղկի ցավը շատ էր, իսկ թերթերը ծաղկի իր մեջ էին ներառում սիրուց, հույսից, հավատից ծնված մի նոր գույն, մանուշակագույնը։ Անվանեց արքան ծաղկին նոր հայի անմոռուկ, որ ասի ողջ տիեզերքին սա չի մոռացվի։ Դրախտ պարտեզից, մայր Հայաստանից մի բուռ հող մնաց ու մի փունջ անմոռուկ ծաղիկ։ Ծաղկեց հայ պարտեզը, բայց արդեն առանց Արարատ լեռան, իսկ կենտրոնում վերածնված հայ հողի 12 սյուն վերհառան, արքան այն ծիծեռնակաբերդ կոչեց,
իսկ կենտրոնում սիրո կարմիրով հավերժ անմար կրակնակերտեց։ Ու ամեն տարի ապրիլի 24-ին, հենց նույն այդ օրը ոճրագործության անմար կրակի շուրջ են խոնարհվում հայ բնից պոկված, օտար հողերում արմատներ գցած բոլոր ծաղիկները մայր հայոց հողի։ Գալիս են լացով, սրտում մեծ ցավով, բայց անմար հոգով։ Անցել է մի դար, ու էլ ավելի, բայց անմոռուկ դարձած մի ողջ հայություն դա չի մոռանում, հիշում է ու պահանջում։ Իսկ կտավն ավարտուն անավարտ դարձած դեռ ավարտել է պետք։ Գալու է օրն այն երկար սպասված, երբ հավաքելու է Տերն ամբողջ երկրից սև ու նենգ անկյանք փշերին ու նաև Արուսյակին սատանա դարձած, ու նետելու է կրակը անմար ծիծեռնակաբերդի, և փակվելու են սյուները 12, որ չլինի ելք, նենգ թուրք թշնամու։ Իսկ ահա երկիր կտավի դրախտ պարտեզում վերադառնալու են բոլոր գույներն աստվածային, ու կտավում ավարտուն փայլելու են հավերժ սեր, ուրախություն, կյանք, երջանկություն, կարմիր կապույտ ու ծիրանագույն։